Նիկոլ Փաշինյանին թվում է, թե ինքը լավ արտաքին քաղաքականություն է վարում, իրան թվում է, թե ինքը կարա Տրամպին, այսպես կոչված Տրամպի մոտ մանևրի, Մակրոնի մոտ մանևրի, Եվրոպայում մանևրի, հետո մանևրի բանի մոտ, Պուտինի մոտ։ Մի էպիզոդ պիտի ասեմ, ներողություն եմ խնդրում իմ նախկին գործընկերներից։ Մի օր Նիկոլ Փաշինյանը եկավ խորհրդարան, բանը, խմբակցության հետ հանդիպման ժամանակ ասաց, որ ինքը խոսել է Իրանի Իսլամական Հանրապետության նախագահի հետ այն թեմայի շուրջ, որ եթե մենք Եվրամիություն մտնելու հայտ ներկայացնենք, հո դուք խնդիրներ չունեք։ Ինքը ասավ, չէ, մենք խնդիր չունենք։ Իրանի նախագահը։ Իրանի նախագահը։ Այսինքն դա նշանակում է, պարոն վարչապետը կամ մեզ էր հիմարի տեղ դնում, որ մենք չենք իմանում ինչ ա նշանակում պարսիկ ժողովուրդ, չենք իմանում ինչ ա նշանակում 6000 տարվա պետականություն ունեցող ժողովուրդ, չենք հասկանում ինչ ա նշանակում պարսկական դիվանագիտություն, կամ ինքը լավ չի հասկանում։ Պարոն Աղազարյան, ում սխալ են թարգմանել։ Ես կարծում եմ, որ ինքը հասկանում էր և մանևրում էր, մեզ ուզում էր ֆռռացնել, որ եթե արխային եղեք, դե խնդիր չկա, բայց Պարսկաստանը, պարսկական դիվանագիտությունը ե՞րբ է ուղիղ խոսք ասել։ Ե՞րբ։ Հազարից, պատմության մեջ հազարից մի անգամ, երբ որ դիմացինը բան ա եղել, կներեք, Պարոն Աղազարյան,